Ես Իլիջան եմ, պարոն նախագահ, պատիվ ունեմ ներկայացնելու ես պահին արցախցիներին, որոնք այստեղ դահլիճում ներկա են, մեր Իլիջանում են վերաբնակեցված, իրենց անունից պետք է հարց հնչեցնեն. Ինչ եմ իրեն սպասվում ձեր ընտրվելուց հետո, ինչպես եք պատկերացնում նրանց խնդիրների լուծումը, Արցախի տարբեր շրջաններից են մեզ մոտ, Շուշիից, Հադրութից, Լաչինից, ինչ է նրանց սպասվում, որքան են սենց մնալու, նրանց հարցն եմ ընդամենը բարձրաձայն, շնորհակալ եմ. Չեմ կարող ժամկետների մասին խոսալ, բայց անելու եմ ամեն ինչ, որ այս հասցրած, սենց հնարավոր չի 100%-ով այս հասցրած վնասը վերակաղնել, բայց պետք է անենք ամեն ինչ հնարավորը գոնե Հադրութի մասով, ես մեծ վստահություն ունեմ, Շուշիի մասով կիսա վստահություն, այսպես ասենք, բայց ես տեսնում եմ, որ հնարավոր է այդ հարցի լուծումը տալ այն սահմաններում, ԼՂՀ-ի այն ժամանակվա այս սահմաններում։ Հետո վստահություն ունեմ, որովհետև կա և արգումենտային այդ բանը ունենք և զուտ իրավունքի տեսանկյունից ես տեսնում եմ դրա հնարավորությունը։ Բայց կորուստը այնպիսինն է, որ մոտակա մինանդեպս տարիների ընթացքում, մոտակա ես որ ասում եմ 2-3 տարով ընթացքում, մինչև մենք չվերակառնանք մեր հնարավորություններ, այսպես ասենք, այլ կերպ ձևակերպեմ, շատ թույլ վիճակում լուրջ հարցերի վերաբերյալ չարժի բանակցել, ոչինչ բանը չես ասնել, մենք կարծում եմ շատ արագ պետք է վերակառնանք մեր հնարավորությունները, մեր դաշնակիցների հետ մեր հարաբերությունները կարգավորենք, մեր ձայնը լսելի դարձնենք և դրանից հետո դուք կտեսնեք, ինչ կարգի լուծումներ այստեղ հնարավոր են։ Այստեղ կասկած չունեմ։ Ես մի բան գիտեմ, եթե դու չոքացես, կոյտո չոք չի բանակցելու։ Եվ վերջնական լավ լուծում չես ստանալու երբեք։ Համենայնդեպս ես չեմ տեսնում այսօր որևէ մեկին, որը այս հարցում կարող է ավելի մեծ արդյունքներ գրանցի, քան ես։ Պարոն նախագահ, արցախցիների անունից եմ ասում, որ իրենք են ինձ խնդրել ավելի շատ, որ ես միանամ ձեզ, ձեր թիմին, և իրենց անունից ասում եմ, որ իրենց վստահությունը միայն ձեզ հետ է, և իրենք միայն հավատում են ձեզ, պարոն նախագահ։ Շնորհակալություն, նայեք, ես ուղղակի հիշեցնեմ, ես Արաբովում առաջի դեմքն եմ դարել 92 թիվ օգոստոսի 11, այն ժամանակ Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի այն ժամանակվա սահման ուղիղ կեսը գրավված էր ադրբեջանցիների կողմից, ուղիղ կեսը, 1.5 տարի հետո ամբողջ Ղարաբաղն էր մեր վերահսկողության տակ և Ղարաբաղի չատ կրկնակի ավելի տարածքներ, որը մենք անվանացինք այն ժամանակ անվտանգության գոտի։ Մեր հաղթարշավը մենք սկսել ենք, ես օգոստոսի 11-ին այդ ստեղծեցինք մենք պետական պաշտպանության կոմիտե, արտակարգ լիազորություններով ըստեղության կառավարություն, ես արտակարգ լիազորություններով օժտված պաշտոնյայի այն ժամանակ, 2 ամիս հետո սկսեցինք ազատագրել մեր հողերը, ուղիղ 2 ամիս, այդ 2 ամսով ընթացքում ջոկատները սաղսենց երկաթյա ձեռքով ասեմ, միավորեցինք, սարկեցինք բանակ, կանոնավոր բանակ և սկսվեց մեր հաջողությունները այստեղից, կարգապահություն, կամք, վճռականություն, սա էր։ Ես ինչի համար եմ դա ասում, այն ժամանակ վիճակը մի բան էլ ավելի վատ էր, ավելի վատ էր, քան հիմա, լուծումը կտանք, հիմա պիտի փորձենք ևս մեկ անգամ դա անել։ Պարոն նախագահ, ինչ ժգրտող տարբերակ ձեզ ներկայացնել, խոսքը գնում է վերաբնակեցվածների տարբեր խնդիրների մասին, ինչքան հասկանում հիմնական։ Ես հասկացա երկարատև առումով, եթե խոսքը դուք այս ընթացիկ հարցերի մասին եք խոսում, նայեք, ընթացիկ հարցերի մասին,
Ղարաբաղում հիմա ծրագիր է իրականացվում բնակարանային ապահովման, արդեն առանց այսպես ասենք կառավարության մաս լինելով կոնկրետ անձամբ ես էլ մարդկանց հետ բանակցում եմ, տարբեր գործարարների, հատկապես ռուսաստանաբնակ մեր խոշոր գործարարների, փորձում են մի քանի գյուղեր ուղղակի էապես մեծացնել Ղարաբաղում, այսօր օրինակ Դաշպուլաղ նախկին Աստղաշեն գյուղը, օրինակ բավական ամեն գյուղում մի 100-150 տուն են կառուցելու և փորձում են այդ ճանապարհով հիմա վերաբնակեցման հարց լուծեն, բայց դա ես համարում եմ այնուամենայնիվ ժամանակավոր լուծում։ Համահայկական հիմնադրամում դեռ մնացել է բավական մեծ գումար, 100-ից ավել միլիոն, 120 թե 150 միլիոն գումար դեռ մնացել է դոլարով, և այդ գումարները ես համարում եմ հավաքել էին պատերազմի համար, և այդ գումարները պետք է ծախսվեն պատերազմի հետևանքները չեզոքացնելու համար։ Հիմա ես չեմ հասկանում, թե ինչի համար է դա ծախսվում։ Ինչ որ ծախսում են, հետո ասում են, դե ծախսեցինք, դե ես եղավ են եղավ, 104 միլիոն դոլարը ուղղակի որևէ փաստաթուղթ չներկայացրեցին, թե որ են ծախսել։ Եվ կան տեղեկատվություն, հենց բավական ուրիշ բաներով են, հանգամանքից օգտվելով սկսում են ազնական հարցեր լուծել, սկսում են հարստություն կուտակել։ Իմ տպավորությամբ նաև այս պատերազմի ժամանակ նման դրսևորումներ եղել են, գիտեմ, որ եղել են, և դրա բացահայտումները լինելու են, իմանաք, որ սա կա, դա միգուցե նաև պարտության պատճառներից մեկն էր, հիմնականը չէր, բայց պարտության պատճառներից մեկն էր։ Ընդհանրապես այս իշխանությունը կոռուպցիա հետ շատ էր խոսում, հիմա կարող եմ մեծ վստահությամբ համոզմունքով ասել, որ այս իշխանությունը ինքը խրվել է կոռուպցիայի մեջ, թաթախվել է կոռուպցիայի մեջ, և ամսի 20-ից հետո դուք դա տեսնելու եք թվերով։